Շատ կարևոր է իմանալ, բայց ավելի կարևոր է գալ եւ տեսնել լեգենդար Շվանիձոր գյուղը, որը գտնվում է Մեղրիից ոչ այդքան հեռու։ Գարեգին Նժդեն իր վերջին մարտը տվել է հենց այս գյուղում։ Գալով այստեղ դուք կտեսնեք դպրոց, որը ստեղծել էր Րաֆֆին։ Այստեղ մենք ծանոթացանք պարոն Հովհաննիսյանի հետ, ում ծնողները ժամանակին այս դպրոցում են սովորել։ Նա մեզ պատմեց, որ ժամանակին այստեղ այնքան շատ երեխաներ էին սովորում, որ դպրոցը աշխատում էր երկու հերթափոխով, իսկ հիմա ոնց տեսնում եք, դպրոցը գտնվում է ավերված վիճակում։ Պարոն Հովհաննիսյանը մեզ ցույց տվեց 17-րդ դարի ակվեդուկ։ Այն պահպանվել է շատ լավ վիճակում եւ մինչ օրս գործում է։ Այս գյուղում կա մշակույթի տուն, որի վիճակը դուք տեսնում եք։ Բայց երեխաները շարունակում են գալ այստեղ՝ կինոդիտումների, համերգների եւ այլ միջոցառումների։ Գրանցվիր, որովհետեւ մենք որոշել ենք այցելել Հայաստանի բոլոր գյուղերը։ Ամեն գյուղ ունիկալ է։ Մեկնաբանություններում գրեք, գիտեիք այս գյուղի մասին, թե ոչ, եւ մի մոռացեք լայքել, որպեսզի նյութը մաքսիմալ տարածվի։ Շնորհակալություն։